Հասարակության մոտ ես կարծում ես վիճակում ապացիա եւ վատ վերաբերմունք գոյանում է գրեթե բոլոր գործընթացների, գրեթե բոլոր խաղացողների նկատմամբ եւ ինչ որ այս անճարունակության, անելանելիության զգացման բնական արդյունք է։ Գործընկերս շատ լավ նշեց, որ իրականում երբ շփվում ես մարդկանց հետ, հա, տարբեր ոչ քաղաքական ընդհանրապես ոլորտի, տագնապալի զգացողություն գրեթե բոլորի մոտ կա, անգամ ոչ այդքան երևի թե Արցախի մասով, այլ ինչը ավելի մոտիկ է իրենց մաշկին, այսինքն Հայաստանի սահմանների, Սյունիքում թշնամու առաջխացման կամ մի շարք այլ վտանգների, որոնք ծագում են դրա արդյունքում։ Բայց նորից վերադառնալով, հա, ինչից սկսեց մեր խոսակցությունը, ասուլիսից, եկեք մեր մեզ լսողների, դիտողների համար մեկ անգամ ֆիքսենք, հա, ինչի համար են երկրի ղեկավարները, կլինի վարչապետ, նախագահ, տալիս ասուլիսներ ժամանակ առ ժամանակ։ Հասկանալի է, որ լեզվով եւ խոսքով գործը չի արվում, խոսալով չէ, որ, հա, քո ռիսկերը զսպվում են, խոսալով չէ, որ քո տնտեսությունն է աճում կամ անվտանգությունն է ապահովվում։ Ասուլիսները հիմնականում հրավիրվում են ամփոփելու արդեն կատարված աշխատանքը եւ որոշակի տեսլական ներկայացնելու ներքին լսարանին, բնակչությանը, եւ քո մասին, քո պլանների մասին կիսվելու արտաքին լսարանի հետ, դրանց փոփոխությունների կամ եղածը վերահաստատելու իմաստով։ Դիպա մեզ դիտողների համար եկեք հարց տանք, ինչ արձանագրեց, ինչ տեղի ունեցավ այդ ասուլիսի ընթացքում, արդյոք այն ռիսկերը, որ մենք այն տագնապները, որ յուրաքանչյուր բնակիչ զգում է պատերազմի հավանականության տեսքով, անվտանգային ռիսկերի տեսքով, չգիտեմ, տնտեսական ռիսկերի տեսքով, արդյոք դրանք զսպված են, արդյոք կատարել է Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը աշխատանք այս ընթացքում, հա, վերցնենք ասուլիսից ասուլիս ժամանակաշրջան, որը փոքրինչ ավելի քիչ է դարձել հավանականությունը պատերազմի կամ ավելի պինդ է դարձել Հայաստանի մեջքը, կլինի դա ներքին կարողությունների իմաստով, բանակի հատուկ ծառայությունների, ռազմական տեխնիկայի պատրաստության, դրանց կառավարման եւ այլնի եւ այլնի, դա ներքին մասով, եւ արտաքին մասով արդյունք մենք ունենք նոր դաշնակիցներ, որոնք փոքր առումով թեկուս ինչ որ հարցով մեզ անվտանգության թեմայով նեցուկ կլինեն։ Լավ, հասկանալի է, բոլորս տեսնում ենք, որ Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը արդեն շատ, ուզում եմ ասել, ինչ որ սիրուն շատ սահուն, բայց արդեն ոչ, արդեն շատ գեշ եւ ոչ սահուն կերպով փորձում են Ռուսաստանին հանել տարածաշրջանից, հարավային Կովկասից, եւ մշտապես անգամ զսպված, հա, ռուսական արձագանքները, որ միշտ լսել ենք, արդեն փոփոխվում են շատ կոպիտ, կոշտ եւ ոչ հարիր մեկնաբանությամբ, ոչ հարիր նկատի ունեմ ուղված երկրների առաջի դեմքերին, որովհետև արդեն այլ ճար չի մնացել ռուսներին, այնքան են ակնհայտ դարձել հակառուսական այդ բաները, հա, հարցակումները։ Լավ, հասկանալի է, որպես դիտորդ նայենք, դեռ չմեկնաբանենք, դա լավ է, վատ է, եթե մի բանը հերացնում ես, երևացող ինչ որ տեսլականում, ապագայում, հորիզոնում կա որևէ մեկ այլ ուժ աշխարհակաղակական, որը այդ մեջքը մեր շարունակելու է քիչ թե շատ պահել կամ ավելի պնդացնել, մեզ նեցուկ լինել, հաշվի առնելով, որ մենք լինելով ամեն դեպքում փոքր երկիր, խնդիր ունենք բալանսավորելու մեր թշնամիներին այլ ավելի մեծ, ավելի ազդեցիկ երկրների հետ դաշինքներով։ Վստահաբար չկա, բայց դա մի կարևոր հանգամանք կա, ես ինչպես ասեցի, ասուլիսների ընթացքում, հա, խոսվում է նաև ապագայի տեսլականի մասին, իրականում Նիկոլ Փաշինյանը այդպիսի մի տեսլական իր բնակչությանը ներկայացրեց, դա Ադրբեջանի ախորժակը զսպելու իր յուրահատուկ մեթոդն է, մտնելով նույն կերպ կամ ավելի վատ ձևով թուրքական ազդեցության դաշտ, այսինքն թուրքական ինչ-որ պրոտեկտորատի կարգավիճակում հայտնվել, հույս ունենալով, դե որ Ադրբեջանի այսպես կոչված մեծ եղբայր, հա, Թուրքիան ազդեցություն ունի Ադրբեջանի վրա, ազդեցություն ունենալով նաև Հայաստանի վրա, գուցե բացառի տարածաշրջանում բախումները։ Բայց եկեք, հա, մարդկանց հետ այսպես խոսալով հասկանանք մի բան, եթե ազդեցությունը նույն Թուրքիայի Ադրբեջանում բացի կառուցակարգերից, հենց յուրաքանչյուր ադրբեջանցու նկատմամբ ելնելով
ազգության նույնությունից կամ մոտիկությունիցը, կարող է լինել գրավելով նաև իրենց ոչ միայն պետական համակարգերը, այլ նաև սրտերը եւ ուղեղները, հաշվի առնելով ինչ ծառայություն մատուցեցին 44-օրյա պատերազմում, հաշվի առնելով Էրդողանի այսպես ասած կալվածատիրական կամ կայսերական նկարտումները աշխարհում որպես թուրք գործչի, հա, կարող է հիացում առաջացնել Ադրբեջանում, այսինքն դա էմոցիոնալ ֆոնի վրա է նաև տիրապետումը, տիրումը Ադրբեջանին։ Ապա մեր հասարակության դեպքում, մեր պետության դեպքում Թուրքիայի ներխուժումը այստեղ եւ տիրելը հայ հասարակությանը լինելու է բռնի ուժի, լինելու է բռնաճնշումների, լինելու է մշտապես որևէ մահակի արկայության տեսքով, ինչպես եղել է մեր պատմության ամբողջ ընթացքում, որովհետև ամեն դեպքում հասկանալի է, որ հասարակության մեծամասնությանը հնարավոր չէ կար ժամանակում սիրով կամ նույնիսկ նեյտրալ վերաբերմունքով համակել թուրք հասարակության եւ հատկապես իշխանության նկատմամբ։ Այսինքն մենք սա պետք է հասկանանք, հա, որ այդ ճանապարհը լինելու է Հայաստանի նաև ներքին կյանքի օկուպացիայով Թուրքիայի կողմից, շատ դժվար, շատ վատ եւ ստիպողաբար յուրաքանչյուր հարց ստիպողաբար եւ մահակը մեր գլխին զարկելով այդպես է լինելու մեր ցանկացած հանրային ներքին թե արտաքին հարց, մի կողմ թողնելով անգամ որ այն պետությունը, որը հովանավոր է կանգնել ճշնամուն 44-օրյա պատերազմում, դժվար թե շահագրգռված լինի մեր անվտանգության պահպանմամբ։ Սա է վերաբերում արտաքին մասով, հա։ Մեր արձագանքը, տեսեք, մեր արձագանքը ոչ միայն լավը չէր ելնելով շատ վատներ, ելնելով Նիկոլ Փաշինյանի խոսքերից, այլ նաև ես կարծում եմ, ինչ որ մենք տեսնում ենք այսօր, այս քանի օրը գոնե ինչ որ խառը իրավիճակ կատարվում էր Արցախում, որը, չգիտեմ, Facebook-ում կամ այլ տեղերում գուցե առաջացրեց բաժանումներ, այս մեկնա ճիշտ, թե մյուսնա ճիշտ, կամ որ աշխարհակահական ուժերն են շահագրգռված որ մեկի հերացման, բայց իրականում մենք նաև կորցնում ենք տեսադաշտից, որ այստեղ շատ վատ իրավիճակին ոչ հարիշ մի հանգամանք է կա, որը նման է գահերի խաղի ինչ որ մի սյուժետի, հա, սյուժեի լավագույն դրսևորումներով, որ այս իրավիճակում ամեն դեպքում նաև Արցախում մեր հայրենակիցները զբաղված են ազդեցության գոտիներ բաժանելով, տիրելով, իրար հետ մրցակցելով։ Ակնհայտ է, որ տվյալ իրավիճակում, հա, որպես առաջին ֆիքսելու բան, որևէ հրաժարականներ կլինի դա պետնախարարի կամ Արցախի նախագահի, չգիտեմ, քաղաքական գործընթացներում, ուղղակի հակացուցված են։ Դա պետական համակարգը այս պահին ոչնչացնելու կամ սպանելու ինչ որ process կարող է սկսել։ Հասկանալի է, որ կարող է լինել քաղաքական մրցակցություն նաև Արցախում, բայց այդ մրցակցությունը կարող է լինել նորմալ պայմաններում։ Եվ ես գոնե որպես, հա, անդիմադիր քաղաքական ուժի դիրքերից խոսացող, ճիշտ է, համատությունը, հա, Արայք Հարությունյանի եւ Ռուբեն Վարդանյանի գուցե անտեղին է, որտեվ առաջինը նաեւ պատճառ է մեր ռազմական պարտությունների, բայց որևէ անդիմադիր տեսանկյունից միանշանակ գնահատական չեմ կարող տալ ոչ մեկին, ոչ մյուսին։ Նշանակվել է պետնախարար ժամանակ է պետք գնահատելու իր կատարած աշխատանքները Արցախում, որ ես հույս ունեմ կլինի դրական, գոնե ներքին կյանքի կազմակերպման ավելի խորությունը մեծացնելու, հա, մեր անվտանգության եւ ներքին ռեսուրսների մեծացման, հույս ունենանք այդպիսի արդյունք կլինի։ Բայց նաեւ պետք է ֆիքսենք, որ պետք է փոքրինչ երևի ավելի քիչ տարվել լայվերով եւ հրապարակային խոսքով եւ ավելի շատ զբաղվել գործով, դա եւ վերաբերելի է ինչպես Հայաստանին, այդ նույնքանով Արցախին։ Անթույլատրելի եմ նաեւ համարում, չնայած այդքան խորը բացասական շատ վատ վերաբերմունքս Արայիկ Հարությունյանին, ուղղակի նախագահի պարտականությունները չկատարելուն, այն իմաստով, որ տեր չկանգնելուն մարդկանց վստահությանը, անհանգստությանը եւ որևէ խոսքով այս ընթացքում, որևէ ակտիվությամբ ընդհանրապես ոչ խոսալուն, ոչ հանդես գալուն։ Քաղաքական պաշտոնյան թիվ 1 իր բոլոր վատնորիցն ասում դրսևորումներով Արցախում երկրի նախագահն է, նա պետք է իրեն պահի այնպես, ինչպես հարիր է երկրի առաջի դեմքին։ Եվ դրանից հետո էլ որն էլ գուցե եւ արդյունք թույլ չտար, որ խնդիր առաջանար ազգեցության գոտիներ կիսելուն պետնախարարի եւ Արցախի նախագահի միջեւ։
Ես գիտեք, սրանք շատ պարզ եւ ակնհայտ բաներ են, ես ոչ մեր թշնամու համար եմ ինչ-որ նորություն բացում, կարծում եմ ոչ էլ մեր հասարակության, եւ պետք է այս իմաստով փոքրինչ քննադատաբար վերաբերվել, ես կարծում եմ երկուսին էլ, որ այս իրավիճակը մենք տեսանք եւ նրանք երկուսով ես ջանքերով դա թույլ տվեցին։ Էլ չեմ խոսում մի շարք այլ դրսևորումների մասին, գուցե դրա ժամանակը չէ այս պահին, որ կապված է նույն Ռուբեն Վարդանյանի անդիմադիր միջև այս ամեն ինչը, հա, անդիմադիր տեսանկյունից Նիկոլ Փաշյանին կողմ դեմ լինելուն եւ ապրելու երկի քուսակցության գործնական հետ, մի օր առիթ կլինի դրա մասին է գուցե ասենք։ Կարևոր մի հարց կապված հասարակությունների հետ, ամեն դեպքում Հայաստանում բնակվող եւ Արցախում բնակվող, ես կարծում եմ, որ ամեն դեպքում շատ վտանգավոր է եւ կարող է մեզ բերել, հա, ինքնաոչնչացման այն կարծիքը, որ այսօր կամ վաղը պետք է Լաչինի միջանցքը բացվի, այլապես մենք կորացենք։ Իրավիճակը այնպիսին է, որ Լաչինի միջանցքը հեշտ չի բացվելու, այսինքն Թշնամուն ստացվել է սարքել դա որպես ազդեցության գործիք, նա դա օգտագործում է, նա դա բանեցնում է, եւ հնարավոր է, որ կարիք լինի երկարաժամկետ պատրաստ լինել այս իրավիճակում, ունենալով օրակարգ, բայց դիմակայել հաշվի առնելով իրավիճակը, պատրաստ լինել երկարաժամկետ դիմակայության, հասկանալով, որ այն պահից, երբ հետքայլ կատարվի Արցախի իշխանությունների, Արցախի հասարակության կողմից, դա կարող է բերել անդառնալի հետևանքների։ Գիտեք, կան բազմաթիվ ժողովուրդներ, այդ թվում մեր ժողովուրդը դեռ 80-ականների վերջ, 90-ականների սկիզբ, որ պայքարել են իրենց իրավունքների համար տարիներով։ Դա ցավալի է, դա երկարաժամկետ է, դա մարդկանց կյանքից է տանում, մարդկանց առողջությունից է տանում, բայց հակառակ սցենարը ավելի վատն է։ Հակառակ սցենարի դեպքում, երբ դու տրվում ես ճշնամուն, այդտեղից փրկություն այլևս չկա։ Այս մենք պետք է հասկանանք, եւ ինչ որ չափով ընդունենք այս իրավիճակը շրջափակման որպես եղելություն, փորձենք մեր օրակարգը ձևավորենք եւ Հայաստանում եւ Արցախում այս իրավիճակի պայմաններում, որպես ընդդիմություն իհարկե հասարակությանը ներկայացնելով առաջարկնել, բայց որպես առաջի խնդիր ունենալով իշխանապահությունը։ Անդիմությունը բոլորը պետք է լավ հասկանան, գործիքներ, լծակներ, որոշումների կայացման, իրավիճակի փոփոխման տեսանկյունից չունի որևէ կերպ այն գործիքների, ինչ որ ունի իշխանությունը։ Անդիմությունը ունի իր տեսլականը ներկայացնելու շնորհիվ իշխանության փոփոխության նպատակ եւ խնդիր, որի դեպքում արդեն ստանալով գործիքները պետական կառավարման կարողանա ազդեցություն գործել ընդհանուր իրավիճակի վրա։ Սա ինչի՞ եմ եւս մեկ անգամ շեշտում, որովհետեւ պետք է նաեւ հասկանան, որ անկախ Արցախում ինչպիսի հերոսական լինի ժողովուրդ, ինչպիսի կազմակերպված հույսով եմ կլինեն իրենց իշխանությունները, պետք է հասկանան, որ ամեն դեպքում Հայաստան պետության ազդեցությունը Լեռնային Ղարաբաղի հարցի հանգուցալուծման ընթացքի տեսլականի հորիզոնի մասով շարունակելու է մնալ շատ մեծ։ Ամեն դեպքում միջազգային խաղացողները կլինի դա Ռուսաստանի Դաշնությունը, կլինի դա եվրոպական երկրները, առաջին հերթին խոսում են նաև Արցախի մասով Հայաստանի հետ։ Հետևաբար մենք չպետք է մոռանանք, որ այստեղ իշխանությունը փոփոխելու խնդիրը ոչ միայն շարունակում է մնալ ոչ միայն ներքին հարց, ոչ միայն զուտ Հայաստանի հարց, այլ նաև Արցախի հարց։ Երբեք չի լինելու, չի գալու այդ օրը, որ Արցախի հարցի վրա Հայաստան ազդեցություն չունենա, որովհետև այդպես են աշխարհում խաղի կանոնները, այդպես է միջազգային ճանաչված սուբյեկտը ունի տարբերություն չճանաչվածի նկատմամբ։ Եվ այս մասով, ինչպես նշեցի, թե Արցախում մեր բնակչությունը, թե Հայաստանում, գուցե ունենալով տարբեր խնդիրներ, տարբեր մարտահրավերներ, պետք է ներքուստ առաջինը հոգեբանորեն պատրաստ լինել երկարաժամկետ դիմակայության, ես նկատի ունեմ Թշնամու առաջին հերթին Ադրբեջանի, հա, մասով եւ երկարաժամկետ գործողությունների ծրագիր ունենալուն, կլինի դա ամեն մեկը իր առօրյայով, կլինի քաղաքական գործիչները իրենց գործով, թե մնացածը, նման հարցերը արագ չեն լուծվելու, նման հարցերին արագ հեշտություններ չկան, բայց մյուս տարբերակները առաջարկող Թշնամու կողմից, առաջարկող Նիկոլ Փաշինյանի կողմից ավելի վատն են։ Ուզեմ, որ այս եւս մեկ անգամ դիտակցենք եւ հասկանանք, որ իրավիճակը դժվար է, բայց իրավիճակը անելանելի չէ այնքան ժամանակ, քանի դեռ մենք ապրում ենք, քանի դեռ
դժգոհում ենք ռուսական խաղաղապահներից, որովհետև շատ հարցեր այնպես չէ, որ պետք է լինեին, բայց նաև հասկանում ենք, չէ, բոլորս, որ այս պահին Արցախի վրա ռումբեր չեն ընկնում, այս պահին Արցախում գոնե կյանքի իրավունքը քիչ թե շատ է, ապահովված է, եւ ժամանակ կա մտածելու, գործելու այս դիմակայության ինչ մասին խոսում եմ, այն պատճառը, որ այնտեղ կանգնած են խաղաղապահներ. Դա ես եկեք ընկալենք, որ մեր շահերի տեսանկյունից, հա, անկախ դրանից, ով կլիներ կանգնած, այս պահին իրավիճակը աշխարհակահական այնպիսին է, որ այս տարածաշրջանում հետաքրքրությունը, անմիջական հետաքրքրությունը անվտանգային իմաստով ռուսական է, ռուս խաղապահն է կանգնած, եկեք լինենք գոնե բավարարված, որ մենք ունենք ինչ-որ ժամանակ, Ալիևի ասելով դա 1 տարի է, ուցե դա մի քիչ ավելի շատ է, դա աշխարհական արդեն զարգացումները ցույց կտան, բայց մենք ունենք ժամանակ եւ Հայաստանում եւ Արցախում նախ պատրաստվելու այս դիմակայությանը, պատրաստ լինելու երկար դիմակայելու եւ առաջարկելու լուծումներ, առաջարկելու լուծումներ ամեն մեկը իր մասով, Հայաստանում ընդդիմությունը իր իշխանապահության, Արցախում իշխանությունը առաջին հերթին, կենսագործնեությունը արցախցիների ապահովելու։